Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ոչ տարածքների հարց են, ոչ գյուղերի հարց են, սա մեր պետության վճռորոշ ժամանակաշրջանի հարցն է։ Դուք լսել եք որևէ թուրք, որ ասի, ասենք Կարսն ու Արդահանը, մերը չեն դտանք հայերին, հույսը դրել են Աստծո վրա, ոչինչ չանելով։ Ես ասում եմ հենց հիմա, ուղի, դուք ուրացողներ եք։ Ես հարկ չեմ վճարել, որ գան ինձ ահաբեկեն, հանդիսավոր դեմքերով, շատ հաճախ ժելեած մազերով կարող են իրենց թույլ տալ մեր կյանքի վրա վճիռ կայացնել։ Ինչպես կասեին Շամշադինում, I have news for you, նորություն ունեմ ձեզ համար։ Սեփազան, Շամշադինում անգլերեն են խոսում։ Ոչ, դա մեր բարբառն է։ Եվ սա կենսագրության հարց է, սա ուղիղ կենսագրության հարց է, սա այդ արյան դիմաց պատասխան տալու հարց է, ես ամեն օր մեր ծնողներին տեսնում եմ, ինչ եմ ասում այդ մարդկանց, ինչ, նույն ծնողներին սրբազան եռաբլուրում քաշքրտում էին, այդպիսի միտք ունեցող մարդը կարող է հայրենիք ունենալ։ Այնտեղից ճեղքվում է պետության գոյությունը։ Ավերակներ իրենց գլուխների մեջ են, իրենց հոգիներն են այդպիսի, իրենց զգացումներն են այդպիսի, այնպես ինչպես Հուդայի հոգիներ, չոլո ավերակ, որ այդ 30 արծաթի համար խաղաղության ընդգորում, համբույրով մատնեց Հիսուսին։ Հարցը այդ գյուղերում չի, ոչ էլ Տավուշումը, հարցը Երևանում է։ Բարի երեկո, եթերում Մետանոյան է, այսօր 5-7 է և ինչպես յուրաքանչյուր 5-7 նույն ժամին մենք Մեդիահաբի եթերում ենք և սիրով ձեզ եմ ուզում ներկայացնել տաղավարում իմ այսօրվա հյուրին, հյուրընկալել ենք Տավուշի թեմի առաջնորդ Բագրատ Արքեպիսկոպոս Գալստանյանին, աստվածօգնական սրբազան Քրիստոս արիավի մեռելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար սրբազան, սիրով։ Եվ այսօր մեր ողջ ժողովրդի ուշադրության կենտրոնում Տավուշ աշխարհն է և այս իրադարձությունների ամբողջ այս հորձանուտի մեջ, այս խառը տեղեկատվության հորձանուտի մեջ մեզ համար էլ շատ կարևոր է հասկանալ, թե ինչ է կատարվում այս պահին Տավուշ աշխարհում, մասնավորապես այն վիճահարույց այսպես կոչված 4 գյուղերի շուրջ, և ես գիտեմ, որ դուք այնտեղ անընդհատ եք, անընդհատական եք և ձեր աղոթքներով և ձեր կազմակերպած տարբեր հետաքրքիր միջոցառումներով, որը նաև շատ համախմբող է, շատ ուշ տվող է, և մենք էլ Երևանից այդ ամենի ականատեսնենք, որը թևեր է տալիս կարծես թե բոլորիս, կուզենայի հենց անմիջապես ձեզնից լսել, իմանալ, ինչպիսի տրամադրություններ են այսօր մեր հրաշալի Տավուշ աշխարհում։ Նախ մինչև ձեր հարցին պատասխանելը, որ շատ ավելի նկարագրական պատկերուներ, ուզում եմ ողջունել ձեր հաղորդաշարը և անունը, հատկապես անունը, չգիտեմ ինչպես եք ընտրել, բայց Մետանոյա նշանակում է ապաշխարություն և իր բուն թարգմանությամբ նաև երջանիկ փոփոխություն, այսինքն ոչ միայն փոփոխություն, այլ երջանկություն բերող, այդ փոփոխությունը պետք է երջանկություն բերի, և մենք ապրում ենք թե անատապես և թե հավաքական իմաստով այնպիսի ժամանակում, որ մենք կարիք ունենք հենց այդ երջանիկ փոփոխության, որի սկիզբը և վերջը մեր Տեր Հիսուս Քրիստոսի հաղթանակած հարության խորհուրդն է, որի օրերի մեջ հիմա ապրում ենք մենք։ Գալով ձեր հարցին, նախ ուզում եմ շեշտադրումն անել, որ սա, ինչպես առաջին իսկ օրվանից ասել եմ, սա Տավուշյան գյուղերի հարց չէ, սա շատ հստակ պետք լինի մեր մտքի մեջ, սա ընդհանուր մեր պետության, մեր հայրենիքի հարցնը, և անընդհատ մենք պետք հարցը, որ բերվել է գյուղ, գյուղից դուրս անենք, գյուղից պետք է դուրս գա։ Նեղացրել են էլի, օրակարգը նեղացրել են։ Մոլորեցնող էր, ինչ որ արվեց, սուտ, և բնականաբար բարդելու պատասխանատվությունը ամբողջությամբ մեր հերոսական
ժողովրդի վրա, սահմանապահ, հայրենապահ անցյալ ուր ասնում ժողովրդի վրա, որոնք պատվով գրել են հայրենիքի սահմանները պահողի պատասխանատվությունն ու կոչումը։ Եվ մինչև այսօր, եւ երբ տեսնում եք, թե ինչպիսի արտահայտություններ ունեն, դա ներքին բովանդակային իմաստով զգացում է, որ մարդիկ ուղղակի առաջին իսկ րոպեից արտահայտում են։ Հետևաբար, վերստին գալով ձեր հարցադրումին, պետք է ասեմ, որ ոչ տարածքների հարց են, ոչ գյուղերի հարց են, սա մեր պետության վճռորոշ ժամանակաշրջանի հարցն է։ Եվ այդ պրիզմայով, այդ ոսպնյակով պետք է մենք դիտարկենք խնդիրը։ Եվ կամ ոմանք, որոնք լծված լինելով տարբեր շահերի, որպես ծառաներ են իրենք, ես հենց այդպես եմ ասում, ստրուկ և ծառա են իրենք, գերված են 30 արծաթին, որի փայլից կուրացած են, և ովքեր համարում են ավերակներ, դե ադրբեջանական գյուղեր, տարածքներ, դե ասում են ռեստորան չկա, քոթեջ չկա, խմելու, հարբելու տեղանք գոյություն չունի այդ գեղեցիկ բնության մեջ, ինչպես կարելի այդպես անուղակի անցնել եւ այլն։ Եվ բոլոր նրանք, ովքեր մեր հայրենիքի անգամ մի փոքրիկ հատվածը կհամարեն ավերակ տարածք, ավերակ ոչ մեկին պիտանի ոչինչ, նրանք ուղակի ուրացող են։ Ուրացող, ես ասում եմ հենց հիմա, ուղիղ դուք ուրացողներ եք, դավաճաններ եք եւ ուրացողներ եք։ Որովհետև կներեք, վերջացնեմ, որովհետև ինչպիսի վերաբերմունք որ ունեք, այդպիսի վերաբերմունքով էլ դուք ապրում եք։ Ես չեմ լսել, չեմ տեսել կյանքիս մեջ ոչ մեկ, ոչ մի պետական այր, ոչ մեկ նույնիսկ հասարակ պարզ շարքային քաղաքացի, որ համարի ասենք Գոլանի բարձունքները, դե մենք բոլորս գիտենք ասելով, որ պատկանում են Սիրիային, օրինակ, Գոլանի բարձունքներ, կամ Կիպրոսը, ասենք Կիպրոսի մի հատվածը, դե պատկանում են Հունաստանին, թուրքական սեպենք, իսրայելացի, թուրքական, պետական այրեր կամ շարքային քաղաքացիներ։ Եվ այսպես շարունակ։ Եվ սա ուղղակի խոսում է այն մասին, թե ինչ վիճակում ենք մենք գտնվում, ինչպիսի հոգևոր, բարոյական իմաստով ինչպիսի դաշտում ենք մենք գտնվում։ Եվ նաև երրորդն էլ ասեմ, չմոռանաք ձեր շարունակող հարցը, ուրեմն հարցազրույցներ են լինում Երևանի փողոցներում կամ որևէ տեղ, այն մարդիկ, ովքեր ասում են, որ դե դրանք պետք է հանձնվեն եւ այլն, շարքային քաղաքացիներն եմ ուղղակի ասում, որոնք ազդված են այս մարդկանցից, պետական այսպես կոչված այրերից, դուք եկեք եւ այնտեղ ապրեք, ուղղակի հանձնեք ու ապրեք, ուզում եք չհանձնածել ապրեք, եթե կարող եք, եկեք ապրեք, ձեր տաքուկ սենյակների շուկայում առոք փառոք առևտուր անելուց, ձեր վերլուծությունները եւ այլն պահեք ձեզ եւ ձեր ընտանիքներին։ Եվ սա հստակ եմ ասում, եւ որևէ մեկի մտքով չանցնի, գոնե ասեք, մենք ինչպես սովորաբար ասում ենք, քաղաքականությամբ չենք զբաղվում, որովհետև կենսագրության բացակայություն ունեք, ազգային հոգևոր գիտակցության բացակայություն ունեք, պատմությունը ձեզ համար ոչ մի բանը, եւ առավել եւս այն հեղված հսկայական արյունն ու կյանքը, որը մեր հայրենիքի համար է դրվել եւ շարունակելու է դրվել։ Գիտեք, ես հաճախ այդ խավի ներկայացուցիչների մասին խոսելիս միշտ արձանագրում եմ այն փաստը, Սրբազան, որ մարդկանց գիտակցությունը թունավորված է, շատ հաճախ իրենք չեն էլ պատկերացնում ինչը ինչպես է, մենք պետք է մեր հայրենակիցներին փորձենք բերել ավելի գիտակից դաշտ, իսկ եթե անգամ չեն էլ գալիս, քավլիցի, մենք գիտենք, որ անկախ ամենից մեծամասնությունը մեր ժողովրդի մանավանդ հիմա կապված Տավուշյան, չգիտեմ, սպասվելիք կամ ամեն դեպքում քննարկվող այս դեպքերի մասով բավականին շրջահայաց են դարձել եւ շատ այսպես ադեկվատ են վերաբերմունքի մեջ։ Սա ես նկատել եմ։ Եթե մեծամասնությունը այդպես են կամ փոքրամասնությունը այդպես են, իմ ասածները իրենց չի վերաբերում։ Այո։ Իմ ասածները վերաբերում է բոլոր նրանց, ովքեր հանդիսավոր դեմքերով,
շատ հաճախ ժելեած մազերով կարող են իրենց թույլ տալ մեր կյանքի վրա վճիռ կայացնելու։ Դե մի անշանակ մենք տեսնում ենք։ Եվ ես ասում եմ, դա կլինի շարքային քաղաքացի եւ սա էլ զգուշացումը պարզապես դարձի բերելու ճանապարհը մետանոյա ապաշխարության։ Եվ ասում եմ դա, եթե այդպիսի մարդիկ կան, թող ասածներից մասին մտածեն։ Սրբազան, տեսեք, ես շատ մեծ անհանգստություն ունեմ կապված այն բնորոշումների առումով, երբ տվյալ անձը պարբերաբար կրկնում է այն հատվածը, որ դե տեսեք, այստեղ ամայի հողեր են, չոլեր են, մարդ չի ապրում եւ իր խմբակիցներն էլ անընդհատ կրկնում են, այնտեղ մարդ չի ապրում եւ այլն։ Սա շատ նույնական է Արցախի հետ կապված բնորոշումների հետ, եթե նկատել եք։ Ինչ ասեց Արցախի 20 թվականի պատերազմից հետո, երբ որ ընկավ Շուշին եւ Արցախի մի հատվածը, Մարդը ազգային ժողովում նշեց, որ Շուշին դժբախտ եւ դժգույն քաղաք էր, ի՞նչ էին կարել Շուշիում, որ ոչ մի բան չէին կարել, այդպես անկապ մի վիճակում էր։ Հիմա նույն բնորոշումները ես ցավոք սրտի տեսնում եմ այստեղ, որ այդ գյուղերում մարդ չկա, այս չկա, այն չկա։ Ինչպես կարող ենք հասցնել մեր ժողովրդին, խոսքը տավուշեցիների մասին չէ, կարծում եմ նրանք արդեն, ինչպես ասում են, վերքը շատ հստակ իրենց մաշկի վրա ազգում են ցավը, որ դա 4 գյուղի հարց չէ, ինչպես դուք նշեցիք, այնտեղից ճեղքվում է պետության գոյությունը, տավուշից ամբողջությամբ ճեղքվում է։ Ամբողջությամբ, նայեք այս բոլոր տարիների ընթացքին, նախ ընդհանուր պատկերը ասենք, հետո վերադառնամ մասնավոր ձեր հարցին։ Մեսիջն եմ ուզում Սրբազան ասեք, ինչպես հասցնենք, որ մենք չենք ունենալ ճանապարհներից մեկը հիմա սա է եւ անընդհատ պետքա խոսել։ Եվ այս բոլոր մեր վերանկախացումից հետո բոլոր տարիների ընթացքին մենք կարող եմ ասել անշուշտ Արցախում 94 թվականին կնքված այդ զինադադարից հետո ավելի տավուշն էլ ինքը առաջնագիծ է եղել։ Իհարկե։ Բոլոր առումներով առաջնագիծ, նույնիսկ շատ տեղերում ավելի դժվար, քան Արցախում, որ Արցախում սակայն հարցակման վտանգը կար։ Այստեղ մի գուցե չհամարձակվեն։ Բայց հմակոծվում էին այդ տարածքները շատ լուրջ եւ ինտենսիվ։ Արցախում մենք ունեինք շատ գոտիներ, որոնք անվտանգության գոտիներ են, չէ՞։ Այո, բուֆերային գոտիներ այսպես։ Բուֆերային անվտանգության, մեզ համար անվտանգության գոտիներ էին, իրավունքով նվաճված։ Այո։ Եվ հուսամ աստծո կամոք նորից վերակրկնվող։ Եվ տավուշում ավելի մերձ էր սահմանը, շատ ավելի մերձ էր։ Այդ սահմանված, այսպես ասած, անվտանգային գոտիները լայն իմաստով գրեթե չկային, ասենք Չինարի գյուղը վերահսկվում էր դիրքերից տարբեր, կամ նույն հենց ոսկեպարը վերցրեք, հենց բաղան եւ այլն, բաղանիսը վերցրեք, ասենք ուղակի շփում գոյություն ուներ բնակչության, ոչ զինվորականության, բնակչության եւ թշնամու զորքի միջեւ։ Ուրեմն այս ամբողջ տարիների ընթացքին կարելի ասել այդ հատվածը, ինչի մասին հիմա խոսում եմ, դա դարձել է մեր լուրջ իմաստով մեր ամբողջ բնակչության անվտանգային գոտին։ Հիմա դու քանդում ես ամբողջ այդ կահավորանքը, սահմանագիծը, առաջնագիծը, ամբողջ այս տարիների ընթացքին այդ լուրջ կատարված ինժեներական աշխատանքները, որոնք կասեցրել են թշնամուն։ Եվ ոչ միայն կասեցրել, այլ նաև զսպել են, որ մեր գյուղացիները թիկունքում հանգիստ կարողանան, ինչքան հնարավոր է, իհարկե, կարողանան ապրել։ Եվ հիմա քանդվում է բնագիծը ամբողջ, առաջնագիծը։ Քանդվում է ճանապարհների վրա վերահսկողություն ունենալու կարգավիճակը։ 4, 5, 6 այդտեղ ճանապարհների վրա ճանապարհներ կան, որոնք այնտեղ նաև գազատարի խնդիր ունենք, չէ՞։ Գազատար, հաղորդակցության միջոցներ եւ այլն, լեցուն։ Գումարած դրան այդ ամբողջ վերին ոսկեպարի հատվածը, որ մեր հողնը, մեր սեփական հողնը, որը վերին ոսկեպարի հատվածով արդեն անտառային տարածներով շատ է խոսել եւ ես չեմ զլանում կրկնել։ Հասնում է դեպի Լորի շրջան, դեպի սահմանագից։ Այսինքն դու ճանապարհի վերահսկողություն չես ունենալու, թուլացնում ես ամբողջ առաջնագիծը, դիմացը ինչ որ սահմաններ,
ասելով տեղի բան կլինի եւ քանդում ես ըստ էության ամբողջ հյուսիսային Հայաստան, այսինքն քո կապվածությունը արտաքին աշխարհի հետ, մնում է միայն մի ճարապար այդ Բավրայի կողմից եկող, որը այդ վերահսկողության դեպքում միգուցե նաև այնտեղ կարողանան վերահսկողությունը, երբ որ սահմանը ձգվում է դեպի լորը։ Հիմա սա վախեցնելու պատկեր չէ, սա իրականությունն է, փաստն է, փաստ տեղում արձանագրված, քանդվող ամբողջ հյուսիսային Հայաստան։ Եվ սա ուղղակիորեն նաև ուզում եմ այն խոսքին անդրադառնալ, երբ ասում եմ պատմական հայրենիք, մենք պատմական, հայրենիքը պատմական չի լինում։ Եթե այդքան պատմականության մասին եք խոսում, ասում եք, սրանք ադրբեջանական, Կարսը, Արդահանը, Արարատը, Արցախը ամբողջությամբ, Գանձակը, սրանք հայկական են, թե հայկական չեն։ Դուք չգիտեք, որ սրանք հայկական են։ Դե ասում է հայկական են, բայց հիմա մերը չէ, մենք դրա համար հոկրիվ չենք տալու։ Եվ նույն կերպով ուրեմն, նույն մտքով, այս սրանք հայկական են ու մերն են։ Այնպես ինչպես մի օր կարող են վերստին Շուշին, Գանձասարը, Գանձակը, Կարսը, Արդահանը, ինչ որ հայկական կա, վերստին մերը լինեն։ Դուք լսել եք որևէ թուրք, որ ասի, ասենք Կարսն ու Արդահանը, մերը չեն, դե տանք հայերին։ Ափսոս։ Կամ որևէ գյուղ ասեն, որ դժգույնը լավը չէ։ Ասեն, այս սահմանային գոտում ասենք, դե հիմա քրդերն են ապրում եւ այլն, քրդական են սրանք, քրդերի բնակեցվածն են, տանք քրդերին կամ հայերին վերադարձնենք։ Կամ հենց մեր աչքի առջև, մեր փառքը, ասենք հոգեվոր փառքը եսի նկատում եմ, խլած մեր չքնաղ հայրենիքը, մեր Արցախ աշխարհը, մեր խլած ուղակի, մեր պատիվը խլած, ինձ համար միայն հող չի, ամբողջությունը, պատիվը, մեր հոգևորը, մեր սրընթաց վերելքն է, կյանքն է, ամեն ինչն է, մեր հաղթանակն է, մեր հարությունն է, մեր անպատվությունը սրբելու ամբողջ այդ նվաճումն է, այսպես ասեմ, որևէ մի տավ գյուղի մասին թեթև անգամ մեր մտքով անցնող, ասեն, դե լավ, սա հայրենը, կամ եկել նստել են Ջերմուկում, Վարդենիսում, Սյունիքում, Սև լճում, որևէ մեկի մտքով անցել է, որ սա դե հայկական է, դե մենք գիտենք, որ հայկական, թեկուզ իրենց սիրած մեռած ՀԽՍՀ-ի սահման են ասելու, լսել եք այդպիսի բան։ Չէ, դե գիտեք, կար էսպիսի մի տեսակ էտ, որ դե մենք այդ չոլերի, այդ սարերի, որ տարին կլորձուն է, կարիք չկա ներուշ։ Չոլերը, ավերակներ իրենց գլուխների մեջ են, իրենց հոգիներն են այդպիսին, իրենց զգացումներն են այդպիսին, այնպես ինչպես Հուդայի հոգիներ, չոլ ու ավերակ, որ այդ 30 արծաթի համար խաղաղության ընդվորում, համբույրով մատն է Հիսուսին, բայց մոռացել էր, որ ինչքան էլ փորձեն սպանել, հարությունը առնելու, դրա մասին մոռացել էին, ինչքան ուզում է գամերը մեծ լինեն, խաչապայտը մեծ լինի, ինչ ձևով ուզում են չարչարենը տանջեն, ծաղրեն, մտրակեն, հարվածեն, ինչ որ հիմա մենք տանում ենք ամբողջության մեջ, հարությունը չի ուշանալու։ Սրբազան, ես ուզում եմ հասկանալ մի կարևոր հանգամանք, թե ինչպես ենք մենք պատկերացնում մեր պաշտպանությունը այնտեղ, տեսեք, մարդիկ շատ էսպես ոգևորված են եւ իրենց հողին կպած, ես նույն Արցախում եմ տեսել, որ մարդիկ միջև վերջին, հա, ճիգը գործադրեցին եւ Արցախից ուղակի բռնի տեղահանվեցին իրենք, չհաշված, որ զենքը ձեռքներից չգցեցին արցախահայությունը, բայց ինչ վիճակի մեջ հասցրեցին Արցախ աշխարհին, բոլորիս է հայտնի, հա, թողեցին անօգնական, որպիսի ինքնաբերաբար միայն իրենց ֆիզիկական կյանքը փրկելու համար մազապուրց պարզապես կարողանան հասնել Հայաստան։ Հիմա այնտեղ այդ նույն ոգին կա Տավուշ աշխարհում, բայց ինչպես ենք պատկերացնում այդ պաշտպանելու հանգամանքը, գրավականը, որն է։ Այս շատ դժվար հարցը, եւ եթե չպաշտպանի պետությունը իր ժողովրդին, եթե պետությունը, այո, եւ երբ ահաբեկում ես ժողովրդիդ, որի քվեն ես ստացել, այո, եւ միևնույն ժամանակ միջայլոց ես անցել որ մտածում ես, ինչի՞ եմ հարկ վճարում։ Հերոս եք դուք, բայց Սրբազան, ինքը ասում է, չէ, բոլոր հարկ վճարողները հերոսներ այսօրվա։ Ես նախընտրում եմ հարկ չվճարելով դառնալ դավաճան։
Ինչու եմ հարկ վճարում? Որպեսզի առաջին հերթին իմ ժողովրդի անվտանգությունը ապահովված լինի։ Ես հարկ չեմ վճարել, որ գան ինձ ահաբեկեն, վախեցնեն, իրենք հսկայական գումարներ ստանան այնտեղ փափուկ նստած աթոռների վրա, փափուկ մեծ-մեծ խոսեն մեր մասին, իբր մեր ճակատագրով, այսպես ասած կյանքով շատ խորը մտահոգություն են ապրում, կեղծավոր, սուտ, կեղծիկ, եւ հետո կան ահգա մարդը եւ նաեւ իր մնացած գործակիցները, որոնք ընդհանրապես ընդվորում մի քանի հոգի են, կան ահաբեկելու, վախեցնելու, սարսափեցնելու, եւ դեռ ես շարունակեմ հարկ վճարել։ Այսինքն արաբական խալիֆայությունից կամ մոնղոլներից ինչով է տարբերվում։ Երբ ինձ անընդհատ վախեցնես, ես էլ հարկ վճարեմ, որ հարկ։ Բայց դե մենք մեր պետությունն ենք պահում, սրանք այսօր կան բաղը չկան սրբազան, մենք այդ հարկը պիտի վճարենք։ Բայց գումարը գնում է այնտեղ, որտեղ իրենք փափուկ նստած են սիրով, պարգևավճարներով ճոխացած, մեքենաներ այլևս իրենց չի բավարարում, չէ, դե դա չի, այդպես չի, այդպես չի։ Չի կարող հարկատույի գումարները վերցնել մարդը եւ գալ ահաբեկել այդ նույն մարդկանց, ասած մեկ շաբաթից պատերազմ է լինելու այդ նույն մարդկանց։ Երկրորդ գալով ձեր հարցին, շատ դժվար հարց է դա։ Եթե պետությունը չի մասնակցելու, բնականաբար մեծ խնդիր եւ ողբերգության առջև ենք մենք անում։ Հետեւաբար հարցը այդ գյուղերում չի, ոչ էլ Տավուշում։ Հարցը Երևանում է։ Եվ շատ մարդիկ են եկել, շատ չափազանց նվիրված մարդիկ, որոնք նախաձեռնություններ ունեն, ցանկանում են պաշտպանական միջոցներ, ինքնապաշտպանական հնարներ, ձևեր, կերպեր գտնել, բայց ի վերջո հասկանում են, որ միայն զորքը եւ պետությունը կարող է դա իրականացնել։ Այսինքն բոլոր վերլուծությունները այդտեղ են, չխափենք ինքներս մեզ։ Երկրորդ, ուզում եմ առիթ օգտագործել զինվորականներին։ Ես վերջերս եմ լսել, սա թող վհատեցնող չլինի, բայց ես ուղղակի ասում եմ, որ զինվորականներ ոչ բոլորի մասն է խոսքս, բայց հնչելը արտահայտություն է հնչել, եւ ես ուզում եմ անդրադառնալ, ասում եմ, մեր ճակատին գրված է, որ մենք դի անընդհատ պատերազմ ենք։ Հիմա ես շատ հստակ ասում եմ, այն տղաների ճակատին գրված էր, որ պիտի զոհվեին։ Երկրորդ, ճակատից գրված չի, գնա հագուստը տանի։ Այդ հագուստը պատիվ ունեցող անմահության հագուստը, ոչ թե աշխատավարձ ստանալու, փող աշխատելու։ Տեսնում եք, ինչի մասն էի ասում ես։ Հիմա էլ ասում եմ, այն տղաների ճակատներին գրված էր, որ իրենց կյանքը քեզ համար պիտի տային, օրինակ։ Դու որտեղ էր գրված։ Եվ հետեւաբար ասում եմ, բոլոր զինվորականներին եմ ասում, բոլոր նրանց, ովքեր այդպիսի մտածում նույնիսկ հեռավոր իրենց մտքով կանցկացնեն, դուք դառնալու եք Հիսուսի հետ ճաշած, ձեռքը հացի այդ ամանի մեջ մտցրած Հուդայի բաժինը։ Այդպիսին եք դուք, որ նստում, սեղանը վայելում, իրենց ուսուցչի հետ, մեծ վարդապետի եւ Աստծու հետ, եւ միևնույն ժամանակ նույն ձեռքը մտցնում նույն ափսեի մեջ, այդ ճաշակելու եւ բայց ուրանալու։ Այդ նույն կարգավիճակում եք դուք ուղարկի։ Եվ ես երբեք այսպես չեմ խոսել, բայց հիմա ժամը հասել է այդ գծերը քաշելու։ Մենք էլ լավ լինելու, վատ լինելու մասին չպիտի մտածենք։ Մեր խոսքից մեկը կվիրավորվի, չի վիրավորվի, ծանր կտանի, ծանր չի տանի, ի՞նչ նշանակություն է, ոչ մի նշանակություն չունի։ Միևնույնը, մենք հոգևոր իմաստով, գաղափարական իմաստով գտնվում ենք տարբեր տիրույթներում, լրիվ տարբեր տիրույթներում, սա լավ լինելու են հայկական մի բան կա, չէ՞, կեղծիկ, դե լավ լինենք, վատամարդ չլինենք, չէ, չկա այդպես բան, այդ գոյություն չունի դա։ Մենք հասել ենք մի եզրագծի, որտեղ մեր կյանքն է անիմաստ դառնում։ Ամբողջության մեջ մեր կենսագրությունը դառնում է ոչ մի բան։ Եվ սա պետք է հասկանան մարդիկ։ Եթե չեն անցել այդ ճանապարհը, չգիտեն ինչ, ուրեմն մի կողմ թող քաշվեն, չխանգարեն։
Եվ սա կենսագրության հարցը, սա ուղիղ կենսագրության հարցը, սա այդ արյան դիմաց պատասխան տալու հարցը, ես ամեն օր մեր ծնողներին տեսնում եմ, ինչ եմ ասում այդ մարդկանց, ինչ, որ ինչ, ձեր զավակի զոհաբերությունը ինձ համար, իմ կյանքի համար, իմ պատվի համար, ինչպես եմ մեկնաբան, ինչ եմ ասում ես մարդկանց, պատասխան ունեն իրենք տալիք, երկրորդ, այո, այդ նույն աշուշտ չեն կարող ունեն, որովհետև այդ նույն ծնողներին սրբազան եռաբլուրում քաշկրտում էին, այդպիսի միտք ունեցող մարդը կարող է հայրենիք ունենալ, չի կարող, իր համար դրանք ավերակներ են, լավ տարածներ չեն, բերի հող չէ, ինչ մամ, ձյունածածկ են, այսպես են ես մարդիկ, եվ հետևաբար սա տավուշի խնդիր չէ, ոչ էլ ոսկեպարծիների, բաղանիսցիների, կիրանսցիների, աճարկուցիների, ոսկեվանցիների, կոթեցիների, բարեկամավանցիների, բերկաբերցիների, սարի գյուղացիների, սև քարեցիների, ծաղկավանցիների, աչաջրեցիների, ազատամուցիների, այգեհովիցիների, վազաշենցիների և դիտավանցիների հարցը չէ սա։ Սա ամբողջ հայ ժողովրդի և հայկական պետականության հարցն է։ Հարցը որտեղ ծագելը, այնտեղ էլ պետք է լուծվի։ Սրբազան, ինչպիսի տրամադրություն ունեն այս պահին մեր Տավուշցի գյուղացիները, որովհետև դուք նաև դիտարկում արեցիք, որ քվեարկության արդյունքներ էին պարբերաբար նաև մենք նախնական զրույցի ժամանակ խոսեցինք, որ քվեարկության արդյունքները պարբերաբար մարդիկ ներկայացում են, ասում են, այ տեսեք, Տավուշի էսես գյուղերում մարդիկ քվեարկել են այս ինչ ուժին, որը հաղթանակ է տարել, բայց բնականաբար մենք միշտ պետք է հասկանանք, որ ինչ կապ ունի, ինչպես են քվեարկել, սա մեր երկրի, մեր հայրենիքի, մեր հողի խնդիրն է։ Այս պահին տրամադրությունները փոխվել են, իրենք հասկացել են, որ այո, մարդ սխալական է, կարող է իսկապես սխալ ընդունություն, ինչպես է մոտեցումները, այնակ ոսկեպարը ինչ վիճակում է այսօր, որտեղ ոսկեպարի մասին մի քիչ տարբեր կարծիքներ եմ լսում բնակչության մասով, ինձ հետաքրքիր է, մարդիկ այդ վտանգը զգում են ռեալ, թե ամեն դեպքում մտածում են ինքը կգա կփրկի։ Տեսեք, ներողություն եմ խնդրում շարունակությունը, որտեղ գյուղերից մեկի գյուղապետը միջև նրա այցելությունը տվյալ գյուղեր, Բաղանիսին է, եթե չեմ սխալվում, Բաղանիսի գյուղապետն ասել էր, մենք մեր երկիրը պաշտպանելու ենք մեր վարչապետի հետ միասին։ Այ ուզում եմ տեսնեմ, ինչ են զգում հիմա և ինչին են պատրաստ։ Շատ լավ։ Նախ վերստիմտի, նախ մեր ժողովուրդը վերստիմտի ասեմ, սա պտի արձանագրեմ և բոլորին եմ ասում, որև մեկը իրեն թույլ չտա և իրավունք չունի այդ ժողովրդին այս կամ այն ձևով փորձել վարկաբեկել։ Չէ, միանշանակ, ես դա չեմ ասում։ Չէ, ես արձանագրում եմ, չեմ ասում, դուք եք ասում, ես արձանագրում եմ։ Ես կույր պաշտպանել չեմ, մեր խոսակցությունները մեր միջև մենք գիտենք։ Միևնույն ժամանակ այդ ժողովուրդը խապված ժողովուրդը, ինչպես խապված է Արցախում գտնվող մեր ժողովուրդը, ինչպես Սիսիանում, ինչպես Երևանում, ինչպես որևէ տեղ, որովհետև այդ ժամանակահատվածում այն խոստումները հենց իրենց, հենց այդ ժողովրդին տրված, լրիվ հակառակն է տեղի ունեցել, ձեռք կտրելու պատմությունից մինչև զոհվելու պատմություն։ Ժողովուրդն էլ հասկանում է դա, չէ՞, կույր հետևորդ չեն, տեսնում են, և դուք համացանցում արձանագրումները տեսել եք իրենց, խոսակցությունները տեսել եք, այդ տրամադրությունները նույն են, և այսօր էլ ես տեսա, որ մերոնք, մեր ժողովուրդը, մեր հայրենապահ ժողովուրդը ստորագրություններ են արել, որ մենք համաձայն չենք այն կարգավորումների կամ որոշումների հետ, որը կայացրել եք։ Խապված ժողովուրդը, ոնց է լինում խապված ժողովուրդ, մոլորված, խապված, և հիմա էլ ավելի սարսափելին ինչն է, որ ես ամբողջ, նույնիսկ կարող եմ ասել, աշխարհակաղակական խնդիրը բերես բարդես այդ ժողովրդի ուսերին, գյուղացիների հետ, խեղճ գյուղացիների, բերես բարդես այդ մարդկանց ուսերին, հա,
67-ի հավաքես ու ասես տունը ծուռ է, այսպես կանենք, տունը լավ չի, կվաճառենք, այգիդ մեծը փոքր է, ասել եմ իարդով, սա հո առինջի և նոր հաջնի ասենք, կամ որև այլ հարակից մեր գյուղերի ներքին կադաստրային ու չգիտեմ ինչ խնդիրը չի, սա մեր ամբողջ պետության խնդիրն է, ամբողջ, վերստին եմ գալու, սա ոսկեպարծիների, կիրանցիների, բավարիսների, մնացած բոլորի ամբողջ տավուշի խնդիրը չէ, սա հայոց պետականության խնդիրն է, հայրենիքի խնդիրն է, ոչ պատմական, ոչ չպատմական, հայրենիք, իր բոլոր ձգտումներով, տեսիլքներով, իղձերով, երազներով, գումարած չոր իմաստով, եթե կենցաղային ասեմ, մեր ամբողջ հաղորդակցությունն է աշխարհի հետ, որը դառնում է ոչինչ, եւ այդ մարդիկ այլևս այնտեղ էլ չեն բնակվի, եւ եւս մի անգամ կգան կասեն, դե ավերակ գյուղեր են, էլ մարդ չի բնակվում, սա էլ ճամփեն թող գնա, խնդիրը դա է, եւ իրականում երբ որ շարունակվելու է այս հարցը, եթե շարունակվելու, օրինակ տրամաբանությունն եմ ասում, գալու եմ ինչեւ հասնելու է սահմանագից աչաջրի կողմերը, ասենք դիտավանի տակը, այգեհովիտի տակը, Վազարշենի տակը, բայց միջև Երևան են գալու այնտեղից, եթե մտան, ինչի մասն է, պարզ արձանագրում եմ լոկալ, այն տրամաբանությունը, որ կապված էր այդ 7 գյուղ, 8 գյուղ եւ այլն, այդ հնչած արտահայտումը, բնականաբար նրանց ակնկալիքը ոչ միայն Երևանն է, այս ժողովրդի գոյությունն ընդհանրապես, ուր էլ որ գտնվի, երկրորդ, հիշեք մի բան, որ սա թուրքական միտքն է, ընդհանրապես, նվաճված հողը չեն հանձնում, նվաճված հողը չեն հանձնում, եւ իրենց հեղած արյունը այդ հողի վրա, որով նվաճել են, իրենց համար այդ գերեզմանները, այդ արյունը իրենց արմատներն են, սա միտքն է իրենց, մտածողությունն են, չի փոխվել երբեք, եւ չի փոխվելու, եւ մեզ անընդհատ, երբ պատերազմը վախեցնում են, անընդհատ վախեցնում, պատերազմ, հա պատերազմ, եթե մեր ազգը պատրաստ չի իր արժանապատվության ու պատվի համար պատերազմելու, եւ պետությունը ընդ որում առաջամարտիկ իր բոլոր համակարգերով ու կառույցներով, որ ստանձնել են անվտանգությունը, ի վերջո ի՞նչն է այդ պետության գոյության իմաստը, մարդկանց արժանապատիվ ու պատվով կյանք տալը, այդ հողը միայն մշակելու համար չէ, այդ հողը նաեւ հոգեւոր տարածքը, մեր միշտ ասել եմ, մեր հողը եւ մեր հոգին նույնն է, եթե չէր, այդպես չէր, ի՞նչ գործ ուներ Սուրբ Աստվածածին եկեղեցին, հիմա սահման դարձ, բայց ժամանակին վստահաբար կենտրոնական, ի՞նչ գործ ունի խորանաշատը սահմանագլխին, դարձյալ հիմա սահման դարձած, բայց ժամանակին կենտրոնական դեր ունեցող, եւ այսպես շարունակ, Սերբ Հասան, տեսեք, այսօրվա դրությամբ շատ հետաքրքիր այսպես տրանսֆորմացիա է մեր ժողովրդի մեջ, այո, քրիստոնյա ժողովուրդ ենք, առաջին քրիստոնյա ժողովուրդն ենք եւ այլն, բայց այս վերջին շրջանում ես ավելի շատ եմ տեսնում դեպի եկեղեցին այդ, հա, այսպես կապվածությունը, դեպի աղոթք, դեպի Աստված, դեպի մեր հոգևորականներ, սա ինչով է պայմանավորված, որ երբ գալիս է հուսահատության պահը, մենք այդ ժամանակ ենք գնում դեպի Աստված, դեպի մեր եկեղեցին, թե ներքին գենետիկ այդ հիշողությունը պարբերաբար դժվար իրավիճակներում արթնանում է։ Սա մի քանի շերտով կարող ենք դիտարկել, նախ ես կարծում եմ, որ այդ ինքը գործընթացը, որ գնալով աճումը, հիմա եթե ես ուզենամ համեմատություն անել 94-95 թվերին կամ ավելի վաղ շրջանի, մենք կացնահարված միշտ ասել եմ, եկեղեցին երբ մուտքը գործել նոր տարածք իր համար, նոր իրականություն, սովետական շրջանից նկատում եմ, նույնիսկ եկեղեցին փորձել է իրավիճակին հարմարությունը գտնել, իր հասկանալ, վերատեսության ենթարկել, նույնիսկ իր ոչ թե առաքելություն, այլ գործունեության կերպերը նոր ժամանակներին համապատասխան, ինչ պիտի ասեմ, մի քանի հոգիներ էինք այն ժամանակ, շատ քիչ թվով հոգևորականներ էինք, 94-95 թիվի նկատի ունեմ, եւ այդ ամբողջ մի գործընթացը սերունդի փոխանցելու, հոգևոր կյանքը մի վայրկյանից մյուս վայրկյանը
չի լինում, սա ժառանգականության, հիշեք, հիշողության եւ շարունակականության մեջ է ամբողջ գաղտնիքը։ Մարդը բնականից ինքը կրոնական հոգեվոր էակ է, փնտրտուկները միշտ գնում են հոգեվոր դաշտ, մանավանդ ողբերգության ժամանակներ։ Դա նկատի ունեմ Սրբազան, այ հիմա մենք այդ փուլում ենք։ Գիտատեխնիկան, գիտատեխնիկան, որքան էլ հաճելի լինի մեզ, զարգացումը գնահատելի, ողջունելի, այդուհանդերձ մարդու ողբերգությանը լուծում չի տալիս։ Հիմա այդ ողբերգության լուծումը տեսնում են մեր եկեղեցու մեջ։ Հիմա ես ձեզ ասեմ, երկու շերտով, առաջինը, նախ մարդը ինչպես բնականից հոգևոր ձգտում ունի եւ իր համար նաեւ այդ մեր պարագայի իր հոգևոր ձգտումի նույնացումը տեղի ունենում մեր եկեղեցու կյանքում։ Երկրորդ, այս ամբողջ ժամանակաշրջանում հենարանները մեր բոլոր քանդվել են։ Այո։ Այս 6 տարվա մեջ հենարան չմնաց, որ չքանդվի։ Եկեղեցին է միայն բոլոր հենարանները քանդվել են։ Հիմա մարդիկ ենթագիտակցությամբ, անգիտակցությամբ, հիշողությամբ, մեկը մյուսին փոխանցելով, մեկը կիսատ, մեկը ոչ կիսատ, մեկը ամբողջությամբ հասկանալով, այսը բնական ձգտումով է, ուզում են կարչել ինչ-որ բանից, մարդը կարիք ունի դրա, մարդը կարիք ունի, համայնքի կարիք ունի, հոգևոր հաստատության կարիք ունի, որքան էլ փորձել են այսպես կոչված ազատականության պաշտամունքի մեջ գտնվողները ջնջել դա։ Եվ որքան էլ որ վերջին տարիներին եկեղեցու նկատմամբ անընդհատ կա այդ դա հալածանքն է, որը շատ սիրով ենք ընդունում են, մեր նշանն է դա, ինչքան հալածեն, այնքան մենք ավելի կորտնենք, կուժեղանանք ժողովրդի նկատի ունեմ լայն իմաստով, կշահենք։ Եվ դա այսպես է, մեր տիրոջ պատկերն է, մեր տերն է ասում, Երանի նրանց, ովքեր հալածում են իմ անունով արդարության համար։ Եվ սա ճշմարտությունն է։ Եվ այդ հենարանի կարիքը ամեն մարդ ունի, համայնքի հենարան, եւ քրիստոնեությունը ի վերջո, եթե լայն իմաստով գնահատելու ենք, համայնքի մասին, Աստված գործում է համայնքի հետ, թեպետ անհատների կամ անձերի կյանքը ամեն մեկ արժեք ունի։ Սրբազան, տեսեք, այ այսօրվա այս բարդ իրողությունների մեջ մարդիկ անընդհատ թմկահարում են այն գաղափարը, որ մեր միակ ինստիտուտը մնացել է եկեղեցին, 2000-ամյա մեր եկեղեցին, եւ միշտ ինչպես դժվար իրավիճակներում եկեղեցին ձեռք է բռնել իր ժողովրդին եւ տեր է կանգնել, եւ այսօր էլ այդ ակնկալիքը կա, բայց մի հատ նաեւ շատ վատ ասման ունենք, մենք խոսք ունենք, եզրույթ ունենք հայերս, միշտ բոլոր խնդիրներով անցնում ենք, տառապանքներով անցնում ենք, հետո էլ ասում ենք, վերջում հույսներս մնաց Աստված։ Չէ՞, սենց խոսք ունենք։ Այնինչ ես միշտ ասում եմ, մեր հույսը առաջինը պիտի լինի Աստված, բայց ասում ենք, վերջում հույսներս մնաց Աստված։ Հիմա այդ այդ վերջինն ենք հասել, որ առ Աստված եւ մեր եկեղեցուց ակնկալում են փրկության ինչ-որ բան, չգիտեմ։ Իհարկե ես շատ լավ պատկերացնում եմ նաեւ եկեղեցին ինչ գործառույթ ունի եւ որն է իր առաքելությունը, բայց ես ուզում եմ նաեւ մեր ժողովրդին հստակ տանք այդ բանաձևումը, որ եկեղեցին ինչ անելիք ունի եւ դրանից ավելը ակնկալելը կամ դրանից պակասը նաև ակնկալելը թյուրիմացություն է ստեղծում։ Մի հարց եք տալիս, որ մի քանի րոպե։ Դուք գիտեք Սրբազան ոնց պատասխանեք, միշտ շատ լիարժեք պատասխանում եք։ Մի քանի րոպե դժվար է պատասխանել, եւ կամ այդ վերջի ձևակերպումից ավելի կամ դրանից ավել, դրանից քիչ, հա, այդպես ձևակերպեցիք։ Այդ պատկերը Աստծո հետ է նույնացված, որ ինքն իրեն զոհեց առավելագույնը եւ ոչ մի բան չնվազեցրեց, ոչ քիչ արեց եւ ոչ էլ նույնիսկ չափազանցված արեց, այլ ինքն իրեն տվեց ուղղակի, չչափեց, ոչ շատ էր արդյոք, քիչ էր արդյոք, ոչ մի կերպով չչափեց։ Եկեղեցին էլ այդպես է։ Եվ ես ժողովրդի կողմից դիտված ձեր ասածը, վերջին հույսի զգացումը եւ այլն, մարդը ամեն օրը վերջին հույսով է ապրում։ Հիմա անհատի կյանքն էլ այդպես, ինչ էլ որ լինի, վերջին հույսի զգացում ունի ինքը, բայց ես չեմ ուզի, որ այդ հույսը լինի պարապհույս, ուղղակի նստած եւ հուսալու, որ Աստված դե մի բան կանի։ Աստված ձեռք չունի երկրի վրա, քո ձեռքերն են այդ ձեռքերը, Աստված գործելու այլ կերպ չունի, դու ես այդ կերպը, ամեն մարդը այդ կերպը։ Եվ այդ հույսը պարզապես սին դատարկ, դա հուսահատությունն է դառնում, որովհետև
Եթե գործ չկա այդ հույսի տակ, դա նույնիսկ ինքնասպանությունը չկա, գոյություն չունի, այդ հույսն էլ է ինքնակապան, խապկանքը ուղղակի, ինքնակապերությունը, հետևաբար հույսը մարմին առնում, երբ սկսում ես գործել, բայց շատ կարևոր մի բան կա, ում վրա ես կառուցել քո ամբողջ արժեհամակարգը, ինչի վրա ես կառուցել, եթե այդ բոլորի հիմքը Աստված չէ, եւ այս պարագային հաղթանակած հարություն առած Աստված, որը ուզում եմ կցել ձեր նախընթաց հարցումին, հաղթանակած հարություն առած Աստված, դրանից էլ չի բխելու ճշմարտությունը, չի բխելու արդարությունը, եթե այդպես չես հիմնում կառուցում քո կյանքը, եւ իրականության մեջ մենք այսօր այդ ճշմարտության եւ արդարության փնտրտուքի մեջ ենք, եւ բացարձակ ճշմարտությունն ու արդարությունը հենց մեր տիրոջ հարության վրա է կառուցված, դա օրացուցային դեպք չի, դա մեր կյանքն է, մեր անմահության նվաճումն է, մենք ինչպես ենք նվաճելու անմահություն, վախենալով, փախնելով, հուսահատությամբ, խուսափելով, ահաբեկելով, պատերազմով վախեցնելով, անմահներին ով կարող է վախեցնել, ով, երբ որ մարդը գիտի, որ իր Տեր Աստվածը հարություն առածը, իր կյանքի բովանդակությունը, դա իմաստն է, ոչ թե պարզ նշելու դեպքը, այլ իր իմաստն, ինքը նույնացած այդ խորհրդին, անմահ Աստծո անմահ հետևորդն է նույնացած, ով կարող է հաղթել այդ մարդուն, ոչ մեկ, ոչ մեկ, ինչ տեսքով էլ ուզում են գան, ինչպիսին ուզում են լինել, անմահներին ով է հաղթել, ոչ մեկ, ես ուզում եմ, որ մեր ժողովուրդը լայն իմաստով այդ անմահության զգացումը ունենա, ճիշտ ապրի, հասկանա, որ ինքը զոհվելու է փողոցում ավտովթարից, COVID-ից, ինչ իմանամ ինչից, հազար ու մի բանից, պարզ պատահական սրտի կաթվածից, 5 րոպեի մեկ վայրկյանի մեջ չկան այդ մարդիկ, այդպես չի մեր կյանքը, ակնթարթ, ակնթարթ, այո, մեկ վայրկյան է մեր ամբողջ պարունակությունը, բա եթե այդպես ով կարող է մեզ պատերազմը վախեցնել, Սրբազան, հաղորդման սկզբում, եւ ես սա եմ ուզում ասել, սիրելի Ռիփսիմե, մեր միտքը պետք է վերափոխվի, մենք անմահների մասին ենք խոսում, թե վախկոտների մասին, որոնք հույսը դրել են Աստծո վրա, ոչինչ չանելով, այդ նույն անմահ Աստծո հետ նույնը, հույսը նաև հոգևորականների վրա են դրել, Սրբազան, ես սա նկատում եմ, հոգևորականների վրա պետք չի, հիմա դուք էլ եք Տավուշի թեմի առաջնորդն եք, եւ ձեր հավատավոր հոտը լսում է, հետևում է, եթե հույսի ձևակերպումը, դա վատ չէ, չէ, դա շատ լավ դրական բան է, հույսը ինձ վրա կամ որևէ հոգևորականի վրա դնելու կարիք չկա, որովհետեւ մենք սխալական մեղավոր մարդիկ ենք, միտեղ կսայթաքես եւ այդ հույսը կդառնա անհույս, այո, հույսը Աստծո վրա թող լինի, ես փորձեմ հավատարմության մեջ ապրել այդ հաղթանակով հույսին, փորձեմ ապրել ամբողջությամբ եւ ճշմարտությունը ճանաչեցնել, այն ճշմարտությունը, որ ես կկարողանամ Աստծո կամով կյանքով վկայել, եթե կարող եմ կյանքով վկայել այդ ճշմարտության մասին, թող ընդունեն այդ ճշմարտությունը, և ոչ թե միայն մատնացույցանը, որ իմ վարքը լավն է, վատն է, կամ հույս ունենք, վայ, հույսներս չարտարացրեց, ոչ, իրենք էլ փոխվեն այդ վարքով, և էլ եմ ասում, ես անմահության հավատացող եմ, ինձ համար կյանք ոչ մի արժեք չունի իր, ինչ ասեմ, իր սպառումի մեջ, ոմանց համար մի քիչ շատ թանկ բան է, բայց ինչպես կասեին Շամշադինում, I have news for you, նորություն ունեմ ձեզ համար, մեռնելու եք, հիշեք դա, բայց ավել լավ անմահանալ, քան մահը ընտրել, Սրբազան, Շամշադինում անգլերեն են խոսում, ոչ, դա մեր բարբառն է, դա ձեր բարբառն է, ուրեմն ինչու եմ ես ասում, շատ էգզիստենցիալ է, շատ հանգիստ պետք է ընդունել դա, եւ ես վերջերս շատ եմ խոսել դրա մասին, մահն է մեզ ընտրում, մենք անմահությունն ենք ընտրելու, ինչպես այսօր մենք ասում ենք Քրիստոս հարյավ իմեռելոց, օրդնյալ է հարությունը Քրիստոսի, մեզ եւ ձեզ մեծ ավետի շատ, բայց դա համամարտկային վախ է, Սրբազան, մահից բոլորն են վախենում, ուրեմն ինչքան էլ վախենաս, այնքան մոտենալու է, դրա մասին չի խոսքը, այ անմահանալը մեծ գիտակցված լինելու, անմահությունը ընտրելու ճանապարհը որտեղ է, հետեւաբար ով գալիս է մեզ պատերազմը վախեցնելու, մենք ասում ենք մենք բացարձակ կլինի հոգևոր պատերազմ, նյութական պատերազմ, ուրացողների պատերազմ,
մոլորեցնողների պատերազմ, խափողների պատերազմ, նյութական գերիշխանություն մեր կյանքի արշավին ունենալ ցանկացողների պատերազմ, սրանք հազար մի տեսակի պատերազմ, այսօր համացանցային պատերազմ, կիբերպատերազմ, որը հասել է բոլորի տները մտելը, եւ դրանց մարդը մեն մահանում, մարդիկ են մահանում, ես ասում եմ, բոլոր պատերազմների դիմաց մենք չենք ընտրում մահը որպես հետևանք, այլ ընտրում ենք անմահությունը որպես արդյունք. Քանի որ իմ հաղորդման անվանումը մետանոյա է եւ դուք սրբազան հաղորդման սկզբում անդրադարձաք դրա բովանդակությանը, ես այսպես վերջաբանել եմ ուզում դրան անդրադարձ կատարել, այ մետանոյա անընդհատ վերջում նշեցիք այդ մտքի փոփոխությունը ունենանք, այդ մտքի փոփոխությունը ունենանք եւ գնանք այն ձեր ասած անմահությանը, հա, եւ որն է դրա բանաձևում, այդ մտքի փոփոխությանը ինչպես պետք է գնանք, սա որպես վերջաբան, ինչ կասեք, ո՞նց հասնենք տեղ մտքի փոփոխությանը, այո, նախ առաջին իմաստով դա շատ խորը հոգեվոր բովանդակություն ունեցող հարցը, մտքի փոփոխությունը տեղի է ունենում ինքնաճանաչողությունից, երբ որ դու բոլոր վախերդ մի կողմ ես դնում ու անկողնակալ գնահատում ես ինքդ քեզ, քեզ տրված մեջ շնորը, որը Աստծո պատկերն է եւ ձգտումն է նմանության, ինքդ գնահատում ես քեզ, թե դու ով ես, անկախ շուրջը տեղի ունեցող դեպքերից, եւ երբ ինքդ քեզ գնահատում ես, կգնահատես նաեւ շուրջը տեղի ունեցող դեպքերը, ոչ թե սրա նրա ասացի կամ ազդեցության ներքո, այլ անկողնակալ ինքդ, եթե կարող եմ պատկերավոր ասել, ինքդ քեզ դուրս տնես քեզանից ու կողքից ինքդ քեզ գնահատես, հասկանաս, թե դու ինչ կարողություններ ունես, դու ով ես ընդհանրապես, քո վախերը չափես, քո գիտակցությունը, սահմանները, ի վերջո գնահատես, թե ես ինչու եմ աշխարհ եկել ընդհանրապես, ինչ նպատակով, դա ծանր բանը, բայց մինչև ինքնաճանաչողության չհասնես, աստված ճանաչողություն չես գտնի, աստված մարտացավ, որ մարդը աստվածանա եւ միևնույն ժամանակ մարդը մարդանա, այս հարության խորհուրդը, այս տրանսֆորմացիան, փոփոխությունը մարդու են, վախկոտ մարդը, առաքյալը, վախկոտ հարության հաղթանակի միջոցով դարձավ հերոս, սխրան գործող, նույնը պատերազմի դաշտումը, նույնը ամեն օրը, նույնը մեր չգնահատված մարդիկ, որոնց չենք ճանաչում, մեր մեծ հասարակ սովորական մարդիկ են մեր մտքով հասարակ, կներեք այդ բառը ասելու համար, բայց հանկարծ դառնում են մեր հերոսները, ուրեմն ի՞նչ փոփոխություն է տեղ ունեցել, ինքն իրեն գնահատելու, հասկանալու վերջ-վերջո, ինքը միշտ շատ եմ ասել, այս մասին գրել եմ, ինքը պատահականության ծնունդ է այս աշխարհում, թե արարչագործությունը, ստեղծագործությունը, եւ իմ հորդորն է, որ միշտ խորել Աստծո մասին, միշտ խորել քո մեծ պատվի մասին, որ դու ստեղծագործություն ես, մարդ արարած, այդ ստեղծագործության դել համարժեք ապրի, երկրորդ բառը հուսամ չեմ երկարացնում, երկրորդ այսպես գաղափարը, որ ես անընդհատ ասելում ու ասելու եմ ու չեմ էլ վախենում որևէ կերպով որևէ մեկի ընդդիմությունից, մենք ընտրված ժողովուրդ ենք ու պետք է գործենք այդ ընտրված լինելուն համապատասխան, գոյաբանորեն այդպիսին ենք, վարքագծով պետք է նույնը լինենք, եւ սա եթե մեր վերլուծությամբ, մեր ինքնաճանաչողությամբ, թե անհատ, թե հասարակություն մենք գնանք հասկանալու համար ով ենք մենք, այո, ամբողջ փոփոխությունը, այդ մետանոյան, զղջումը, ապաշխարությունը անվախ կերպով զղջալու, անվախ մեր կանալով զղջալու, ապաշխարելու գործած հանցանքներիդ, մեղքերիդ համար, այդ է կլինի մետանոյա, այդ է կլինի երջանիկ փոփոխություն, կլինի հաղթանակ եւ անշուշտ կլինի հաղթանակ, դրա գլուխը հաղթանակն է Երանի սկավորներին, որովհետև նրանք պիտի մխիթարվեն, ինչու են սկավոր, որովհետև ինքնաճանաչողությունն են ունենում, հասկանում են ով են իրենք, եւ այդ մխիթարությունն են գտնում փոփոխության մեջ կյանքի, եւ նվաճում են հաղթանակը, այս մարդիկ են թե մեղքի, թե մահվան, թե կյանքի բերած բոլոր փորձությունների վրա, որովհետև այդ զղջումն է հիմքը, շնորհակալություն, շնորհակալ եմ այսօր մեզ հյուրընկալվելու համար, և մեր հեռուստադիտողներին ուզում եմ հիշեցնել եւս մեկ անգամ, որ այսօր Մետանոյայի տաղավարում հյուրընկալել էի Տավուշի թեմի առաջնորդ Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանին։ Կհանդիպենք հաջորդ հինգշաբթի։
Jan Cascat, ցանկացած համեմատություն մեր օգտին է։